Առաջին հայացքից Nissan Tiida են բերել վաճառքի, բայց էսի Nissan Versa է, ամերիկական արտադրանք է, այդ նշանակում է, որ ղեկը գործարանային ձախ է, փոխանցման տուփը վայր է տռա, շարժիչը 1.8։ Գործարանային R15 անվայծերով, լիովին նոր ամառային անվադողերով, այս ավտոն գիտես Tiida-ից ինչով է լավ, որ ինքը 1.8 շարժիչով է ու շատ լավ գնում է, հեղուկ գազն էլ վրան տեղադրված է։ Լրիվ նույն Nissan Tiida-ն է, ուղղակի էսի մի փոքր ավելի ամուր ավտոմեքենա, որովհետև Ամերիկայի արտադրանքն է։ Ավտոմեքենան թե տեխնիկապես, թե արտաքնապես գտնվում է շատ բարվոք վիճակում։ Տեսնենք ավտոմեքենայի սրա։ Ասեմ, որ հետևի հատվածում տեսախցիկ էլ ունի։ Նայ, бесключевой доступ ունի։ Նստում ենք ավտոմեքենան, էսի start stop-ի պես է, որ նստար պուլտը մոտը տեղավ, սենց ես անում, միանգամից խոդ է ընկնում։ Ավտոմեքենան կոնդիցիոներ ունի, որը որ իդեալական աշխատում է, աուդիո համակարգը հզորացված է ավտոմեքենայի, Tiida-ից տարբերվում է նրանով, որ ինքը ռուշնիկը ձեռով է, ոչ թե ոտով է, սա հայելին փոխարինված է, հետևը տեսախցիկ ունի, սրայի ողջ լույսերը աշխատում են, գեղեցիկ մուլտիղեկ ունի, դե վազքն էլ 168 հազար կիլոմետր է։ Գալու ես առնես, տանես վայելես, սրահն էլ լավ լինի բոլա։ 5200 դոլար տալիս ես, այս ավտոն հենց քոնն էլ դառնում է։ Շատ էժան գին ա, ջոկ, զավասկոյ ձախրուլով Nissan Tiida առնես, սրանից թանկ ես առնում։ Էսի Nissan Versa-ա ջարդած չի, փշրած չի, լավ պահած է, շահագործվել է խնամքով ու շատ քիչ։ Առնում ես, տանում ես, վայելում ես, հեղուկ գազն է վրան դրած, ձրի քշում ես։ Կոնդիցիոներ բան, սաղ աշխատում է, չաշխատող բան չկա այս ավտոյի վրա։ 5200 դոլար, մի փոքր կանխիկի դեպքում սակարկել, էդ էլ հատուկ մեր հետևորդների համար։ Բոլորիդ լավ օր եմ մաղթում, եկեք առեք, տարեք, վայելեք։